Ողջույն սիրելի ընկերներ, այս հոլովակում ձեզ համար կներկայացնեմ 2025 թվականի հուլիս ամսվա տարրո կանխատեսումը Խոյ նշանի համար։ Հինգական քարտով ամսվա կարևոր իրադարձություններն ենք նայելու, այնուհետև մեկական քարտով նորալուսնի և լիալուսնի ազդեցությունը։ Յուրաքանչյուր քարտի էներգիա անպայման բոլորը զգալու են իրենց կյանքում, բնականաբար դա կլինի տարբեր ոլորտներում, տարբեր դրսևորումներով, քանի որ այս տարրո կանխատեսումը ընդհանուր բնույթ ունի և բոլորին է վերաբերում։ Ինչպես գիտեք, եթե ցանկանում եք անհատական տարրո կանխատեսում, պետք է գրեք ինձ Instagram-յան էջում անձնական նամակով։ Այսպիսով, սիրելի ընկերներ, անցնենք մեր տարրո կանխատեսմանը։ Ամիսը ձեզ համար կսկսվի ինչ-որ երջանկությամբ։ Թե ինչ երջանկություն կլինի, ամեն մեկը մի ոլորտում այն կզգա, բայց կարծում եմ ավելի շատ ընտանեկան երջանկության մասին է։ Գուցե ձեր ընտանիքի անդամի կյանքում ինչ-որ երջանկություն լինի եւ այդպիսով բոլորդ ուրախանաք, տոնեք, կամ ուղղակի ինչ-որ առիթ ունենաք եւ այդ առիթը տոնեք այս ժամանակահատվածում։ Ինչ-որ իրավիճակ կստեղծվի ձեր կյանքում, որը պետք կլինի սպասել, թե ինչ վիճակով այն կլինի, ամեն մեկը մի ձև կզգա, գուցե դիմեք աշխատանքի համար, ձեզ ասեն պետք է սպասեք, մինչև պատասխանները ասեն, կամ գուցե դիմեք վարկ ստանալու հետ կապված կրկին ինչ-որ ժամանակահատված սպասեք, կամ առհասարակ ցանկացած ոլորտում այն կարող է լինել, որոշ ժամանակահատված սպասողական։ Կրկին հաջորդ քարտը շատ լավ քարտ է դուրս եկել, երազանքի իրականացում, հնարավորություն, որպեսզի հասնեք ձեր ուզածին, կարծես արդեն կկանգնեք այն ճանապարհի վրա, որը որ ուզում եք որ ձեզ տանի, կամ ուղղակի ձեզ ինչ-որ հաճելի նորություն կիմանաք, որը ձեզ համար շատ կարևոր կլինի։ Այնուհետև, սիրելի ընկերներ, ինչ-որ հարց կստեղծվի ձեր կյանքում, որը ձեզ հանգիստ չի տա, անընդհատ այդ ուղղությամբ կմտածեք, ձեր մտքերը դեպի այդ կողմը կտանեն։ Հնարավոր է նաև այս քարտը խոսի գլխացավերի մասին, անքնության մասին, կամ ուղղակի ինչ-որ ոչ այնքան հաճելի երազների մասին։ Եվ սիրելի ընկերներ, ամիսը ձեզ համար կավարտվի ինչ-որ կրկին հաճելի իրադարձությամբ, որը գուցե վերադառնա ձեր կյանք, այսինքն հնարավոր է ձեր նախկին ծանոթին կամ բարեկամին օրինակ տեսնեք, ում վաղուց չեք տեսել, կամ հնարավոր է հաճելի նվեր ստանաք, ծաղկեփունջ, շոկոլադ եւ այլն, կամ գնաք ձեր մանկության վայրերը, որը ձեզ համար հաճելի կլինի։ Մի խոսքով կարծես կվերադառնաք անցյալ, որը ձեզ համար շատ լավ կլինի, հաճելի կլինի։ Այժմ նորալուսնի եւ լիալուսնի մասին խոսեմ։ Առաջինը կունենանք լիալուսին, ամսի 10-ին։ Մի 2 օր առաջ, 2 շաբաթ հետո իր ազդեցությունը կունենա, այստեղ սիրելի ընկեր, շատ լավ քարտ է դուրս եկել, այսինքն կոման կամ գումար կստանան, կամ ինչ-որ թանկարժեք իր կգնեն, գուցե վաճառեն, այն կարող է պայմանավորված լինել անշարժ գույքի հետ, նման գուցե բիզնես բացելու հետ, նման ինչ-որ հարցեր կարող են լինել ձեր կյանքում, եւ նորալուսին ենք ունենալու ամսի հիմա նշեմ ամսի 24-ին, որը կրկին մի 2 շաբաթ, մի 2 օր առաջ, 2 շաբաթ հետո ազդեցությունն է ունենալու։ Այստեղ գուցե նոր առաջարկ լինի ձեզ, որը ձեզ այնքան էլ դուրս չի գա, կամ գուցե ավելի շատ եք ակնկալում, բայց այդ ձեր ակնկալիքները չարդարացվեն։ Բայց ինչ որ առաջարկ կլինի, կրկին թե որ ոլորտում կլինի, ամեն մեկը մի ձևով այն կզգա։ Այսքանը սիրելի խոյեր, կապված հուլիս ամսվա հետ, բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք գալիք ամիսների կանխատեսումները, իսկ մենք շուտով կհանդիպենք, ցտեսություն։